Օրեր առաջ խոշոր հարկ վճարողների հարկային տեսչությունը բարձրաձայնեց հարկային օրենսդրության խախտումների ու ընկերությունների կողմից կատարված բաստողումների մասին։ Տեսչության պետ Ռաֆիկ Մաշադյանը այսօր խոսում է նախորդ հայտարարության մասին, ասում է, երբ այն տարածվեց, սկսվեց քննարկվել այն հարցը, թե ինչպես կարելի է առանց երկյուղելու խոսել նման հզորության կազմակերպությունների մասին։ Խիստ անհրաժեշտ եմ համարում եւս մեկ անգամ շեշտել, որ մեր գործողություններն ուղղված են հարկային օրենսդրության կիրառման ապահովմանը եւ այդ նպատակի իրականացման ընթացքում մենք բացառապես առաջնորդվում ենք օրենսդրությամբ սահմանված լիազորություններով, ինչը պարտավորեցնում է մեզ միատեսակ մոտեցում ցուցաբերել բոլոր իրավախախտ կազմակերպությունների նկատմամբ, չանրադառնալով այդ կազմակերպությունների եւ դրանց սեփականատերերի համբավի գործոնների քննարկմանը։ Ռաֆիկ Մաշադյանը լրագրողներին հրավիրել էր ոչ միայն այդ հայտարարության համար, հերթական անգամ խոսելու է օրենսդրական թերացումների մասին։ Հերթը շահույթը հարկինն է, հարկատեսակ, որ բնորոշում է յուրաքանչյուր կազմակերպության ֆինանսատնտեսական գործունեությունը։ Պարտադիր պահանջ է, որ հարկ վճարողը ճիշտ հայտարարագրի շահույթը հարկը, բայց արի ու տես, որ հենց այստեղ էլ կատարվում են ամենամեծ խախտումները, ուռճացվում են ծախսերը եւ կեղծվում է շրջանառությունը։ Խոշոր հարկ վճարողների հարկային տեսչությունում հաշվառված է 528 կազմակերպություն, որից 69-ը թերացել են։ Հարկային վնասը կազմում է 130 միլիարդ դրամ, 115 միլիարդը բաժին է ընկնում 8 ընկերության, առյուծի բաժինն էլ 109 միլիարդի խախտումը գրանցվել է էներգետիկայի ոլորտում գործող 5 ընկերություններում։ Այս կազմակերպություններն են Գազպրոմը, Հայաստանի էլեկտրական ցանցերը, Բարձրավոլտ էլեկտրական ցանցերը, Երևանի ջերմաէլեկտրակենտրոնը և միջազգային էներգետիկ կազմակերպությունը։ Հաջորդ 3 ընկերությունը հանքարդյունաբերության բնագավառից են։ Դրանք են Geopromining Gold-ը, Ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատը և Աղթալայի լեռնահարստացման կոմբինատը։ Նշված 3 կազմակերպություններում ընթանում են ստուգումներ, հարկային տեսչության հսկողության տակ է նաև փաստաթղթավորումը։ Սխալ փաստաթղթավորում եւ կարելի է խուսափել հարկերը ճիշտ հայտարարագրելուց։ Ստուգման արդյունքում խախտումներ են արձանագրվել, օրինակ, Էլիտ Շանտ ընկերությունում։ Այն ունի 30 մեքենա եւ օրական դուրս է գրել 23 հարկային հաշիվ։ Ստացվում է, որ յուրաքանչյուր մեքենա օրվա մեջ միջին հաշվով 1-ից պակաս առևտրի կետի ապրանքներ մատակարարում։ Իհարկե նման բան չի կարող լինել եւ մեր կողմից այս կազմակերպությունում արդեն իսկ սկսվել են հսկողական աշխատանքները։ Նման խախտում արձանագրվել է նաեւ Մարտին Ստար ընկերությունում, թերացել է նաեւ Նատֆուտ ընկերությունը։ Կազմակերպության իրացման շրջանառությունը 40% ավել է ներկայացված թվից։ Բոլոր խախտումների վերաբերյալ կազմվել են նյութեր, ուղարկվել է քնչական մարմինների։ Կարգազանցների ցուցակում են նաեւ CPS եւ Flash ընկերությունները, Shen Holding-ը, Աշտարակ Կաթը, Աթենկը, Cafe du Brasil-ը, Oval Plastic-ը եւ Սարգիս Կարոլինան, Հարավկովկասյան երկաթուղին Դուստր Մարիաննան։ Մյուս կազմակերպությունը Դուստր Մարիաննա կազմակերպություն, նույնպես կատնամթերքի արտադրությամբ զբաղվող կազմակերպություն է, որտեղ անցյալ տարի հսկողական աշխատանքների արդյունքում մենք նույնպես արձանագրել ենք առանց փաստաթղթավորման գործարքներ եւ կազմակերպության նկատմամբ կիրառվել են հարկային պատժամիջոցներ։ Մեծ կազմակերպությունները, խոշոր կազմակերպությունները խոսք անգամ լինել չի կարող արտոնալ պայմանների մասին, քանի որ գնալով հստանում է հարկային վարչարարությունները եւ մեր կազմակերպությունները ստիպված են լինում ամեն օր աշխատել շտկելու ցակած նմատի խնդիրները։ Տարվա սկզբից բյուջեի հետ փոխհարաբերությունների ճշտության ստուգումն ավարտվել է 15 ընկերություններում, արձանագրվել է 3 միլիարդ դրամի լրացուցիչ հարկային պարտավորություն։ Արմինե Ավետիսյան, Վահե Եղիազարյան, Արմեն Ավոյան, այսօր։